Շնորհակալություն։ Տիկին Թանդելյան, հարցս հետևյալն է. Որքանով են այդ միջակայքում գտնվող վարկերը, հա, օրինակ մինչ 10-ից, օրինակ 15 միլիոն գտնվող վարկերը իրանք իրականում սպառողական, և ճիշտ ասած ես ուզում եմ հասկանալ, ինչ հարց ենք լուծում այդ շեմը բարձրացնելով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան։ Այդ միջակայքը որքանով է արդիական։ Նախ ես ինչպես նշեցի, օրենքը ընդունվել է 2008 թվականին և 10 միլիոն այն ժամանակ համարժեք 30 000 դոլարի կարգեր, 302 միջին կուրսում էր, և սպառողական վարկերը հիմնականում կենցաղային ապրանքներ, ավտովարկեր այս տեսակի մեջ է, և այսօր արդեն մենք ակնհայտորեն չեմ սաշեշտում, որովհետև նաև ներմուծող ապրանքատեսակներ են, որտեղ արտաժույթով արտահայտումը տեղին է, և այսօր արդեն մենք ունենք շուկայում ավտովարկեր մինչև 40-45 միլիոն, 25 միլիոն, տարբեր բանկեր HSBC-ի արդ առաջարկում են, որը նշանակում է, որ շուկայում նոր մեքենաների գինը ըստ էության հաճախ ավելի բարձր է, իսկ սպառողական կրեդիտավորման տիրույթում է գտնվում նաև ավտովարկը, և օրինակ եմ սա բերում, հա, և այս առումով գնողունակությունը գումարի, այլևս համարժեք չէ, ինչ որ 2008 թվականին 10 տարվա ընթացքում գնողունակությունը այդքանը թերևս, ուզում եմ ասել, որ այդ տիրույթում ևս կան սպառողական վարկեր, որոնք ըստ էության հենց այս կարգավորման տիրույթում են։ Շնորհակալություն։ Արձագանք եք խնդրեմ։ Շնորհակալություն, ես ճիշտ հասկացա, որ հիմնականում միտված է ավտովարկերի, այսինքն ավտովարկերի վարկատեսակը կարգավորելու, որ զուտ իրանք որպես սպառողական դասվեն ու կարողանան մարդիկ օգտվել այդ վարկերից դրա համար։ Ես ուղղակի մեկ օրինակ բերեցի Տիկին Վարդանյան, ասելով, որ գնողունակությունը 10 միլիոն դրամի 2008 թվականին այլևս համարժեք չէ, և եթե մենք ընդունում ենք և ընդունել ենք այն ժամանակ օրենք նախատեսել սպառողական կրեդիտավորման տիրույթում 10 միլիոն դրամ, մենք պետք է նաև ճանաչենք այդ գումարի գնողունակության անկումը։ Շնորհակալություն։